Հավատաված ձեթի այս բնությունը, որում միավորվում է Սուրբ Երրորդությունդ, շնորհեցիր մեզ լինելու հոգու ճառագայթ, մտքի լուսավորություն, ճակատին տիրոջ նշան, շուրթերի պահապան, հոգու զորություն, ընդեմ դևերի ախոյան, ցավերի փարատիչ, կույսերի պահպանություն, մանուկների աճում, ծերերի խնամք, նվիրյալների ձեռնադրիչ և թագավորների պսակ։ Քանզի օժնաբանյալ այս միռոնը հրաշագործում է արվեստներ և հիացմունքի արժանի գործեր, զարմանալի զորություններ։